պարոն Օհանյան երեք հայտին դարձավ, որ Արցախի եւ Ադրբեջանի իշխանությունների, հա, միջև հանդիպում է տեղի ունեցել, որին Վոլկովն է նաեւ մասնակցել։ Դուք տեղեկություն ունեք, թե հայկական կողմից ով է մասնակցել բանակցությունների եւ ինչ արդյունք եւ ինչ են խոսել, ինչ են պահանջել Արցախից։ Նաեւ Լավրովի այդ վստահությունը կամ հույսը, որ արագ կբացվի ճանապարհը, ձեր կարծիքով ինչով է պայմանավորված, ու արդյոք այս միջազգային հանրության այս վերջին երկու օրվա ընթացքում այս ակտիվությունը նշան է, որ մի հարցի շուրջ է, ու նշան է, որ ճանապարհը փակ մնալը այլևս չի հանդուրժվի միջազգային հանրության կողմից, եւ թե հեսա հերթական ուղակի հերթապահ հայտարարությունները միջազգային հանրության կոչվածի կողմից։ Շնորհակալ եմ։ Դուք ասացիք, ինչ է տեղի ունեցել Արցախ, ինչ են պահանջել Արցախից, ինչ բանակցություն ունի ադրբեջանցիները։ Ադրբեջան, որովհետեւ չասացիք ադրբեջանցիները։ Այդ լավ, դիպա պետք է պահանջեր։ Հա։ Նախ եւ առաջ ասեմ, որ ցավալի երևույթ է, եւ այս ամենը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության պահանջների խախտում է ադրբեջանցիների կողմից, եւ այդ խախտումը ակնհայտ է եւ երևում էր, Ադրբեջանը շարունակելու է իր ճնշումները, պարտադրական գործողությունները եւ Հայաստանի եւ Արցախի ժողովրդի շուրջը, ակնհայտ նպատակ ունենալով Արցախը հայաթափելու, բայց այս պայմաններում Ադրբեջանի ղեկավարությունը նաև համապատասխան ազդեցություն է փորձում ունենալ Հայաստանի Հանրապետության ղեկավարության, ինչպես մենք գիտենք, Արցախում, բացի Արցախից, նաև Սյունիքում համապատասխան միջանցքի տրամաբանությամբ գործողություններ ծավալելու շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության այսօրվա ղեկավարությունը ասում է, որ դրա պատասխանատունները Ռուսաստանն են եւ Ադրբեջանն են, բայց չհիշեցնելով մեր ժողովրդին, որ այդ փաստաթղթի տակ ստորագրել է նաև Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, եւ ակնհայտ է, որ եթե դու ստորագրել ես այդ փաստաթղթի տակ, եւ որոշակի պատասխանատվություն նաեւ դու պետք է զգաս, որովհետեւ ի վերջո հայ ժողովրդի նորագույն պատմության ընթացքում Արցախը, արցախյան շարժումը, արցախյան մարտական գործողությունները, ազատագրական գործողությունները նաև հիմք են հանդիսացել Հայաստանի Հանրապետության անկախ գործունեության եւ Հայաստանի Հանրապետության ու Արցախի համատեղ զարգացման։ Այսօր Արցախը հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ այդ անկլավային վիճակը միանշանակ թույլ է տալիս, որպեսզի Արցախի ղեկավարությունը որոշակի չափով տեղային պայմաններում համապատասխան ուրեմն հարաբերություններ ունենան Ադրբեջանի իշխանությունների հետ, Ադրբեջանի տեղական ղեկավարների հետ։ Թե ինչ են հանդիպել, ինչ են պայմանավորվել, ես տեղեկություններ չունեմ, բայց կարող եմ ասել հետևյալը, որ միջազգային հանրությունը, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը, Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրները պետք է իրենց ջանքերը գործադրեն ազդելու Ադրբեջանի իշխանությունների վրա, ճանապարհը բացելու եւ այդ հումանիտար շատ ցավալի իրավիճակը հանգուցալուծելու համար։ Փաստը նաև, որ Արցախի ժողովուրդը իր իսկ պատմական տարածքում ապրելու իրավունք ունի, անվտանգ եւ կայուն զարգացման իրավունք ունի, փաստը նաև, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այսօր վախենում են ասել, որ տարիներ առաջ խորհրդային միության փլուզման պայմաններում, փլուզմանը զուգընթաց խորհրդային միության օրենքների համաձայն Արցախը ինքնորոշվել է նույն ժամանակահատվածում, նույն պայմաններում, այնպես ինչպես Հայաստանը, այնպես նաև ինչպես Ադրբեջանը, եւ այս իրավիճակում Արցախի հարցի որոշման ուղին միանշանակ ինքնորոշումն է, միանշանակ անկախ Արցախի Հանրապետություն ունենալն է, որովհետեւ եթե հարևանները ուզում են խաղաղ պայմաններում ապրել, ապա նրանք պետք է պատրաստական լինեն խաղաղ համակեցությամբ
հարևանություն անել, իսկ Ադրբեջանի ղեկավարության, թուրք-ադրբեջանական տանդեմի գործողությունները չեն խոսում նրա մասին։ Դրանց ռետորաբանությունը, նրանց գործնական քայլերը, սադրանքները, մարտական գործողությունները, այս նույն շրջապատումը նշանակում է, որ խաղաղության օրակարգը կեղծ է, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կուրորեն գնում և մտնում են այդ կեղծ օրակարգի մեջ, նույնիսկ վախենալով ասել, որ Արցախը ինքնորոշվել է տարիներ առաջ և Արցախը այս պայմաններում Ադրբեջանի կազմում ապրելու որևիցե մի հնարավորություն չունի և չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Շնորհակալություն։